Շնորհակալ եմ շատ, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, օրենսդիր, գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հարգելի փորձագետներ Հայաստանի Հանրապետությունից, տարածաշրջանի երկրներից, այլ երկրներից, ոչ տարածաշրջանի, բոլորիդ ողջունում եմ Օրբելի ֆորում 2025-ում կառուցելով խաղաղություն եւ բազմակողմանի համագործակցություն խորագրով, եւ միանգամից ասեմ, որ այս խորագիրը ամբողջությամբ արտահայտում է Հայաստանի Հանրապետության կառավարության եւ կառավարող մեծամասնության աշխատանքային օրակարգը, եւ պիտի միանգամից արձանագրեմ, որ եթե 3 տարի առաջ, օրինակ, այս թեմայի առնչությամբ մենք ունեինք մարտահրավերներ եւ մարտահրավերները կառավարելու ամենօրյա անհրաժեշտություն, այսօր մենք կարող ենք ասել, որ մարտահրավերներին զուգահեռ ունենք նաև հաջողություն եւ հաջողությունների պատմություն։ Եւ ակնհայտ օրինակից չսկսեմ, այլ սկսեմ մի փոքր ավելի նախորդած իրադարձություններից եւ ընդգծել, որ հաջողությունների պատմությունը սկսեց 2024 թվականին, երբ Հայաստանը եւ Ադրբեջանը սկսեցին սահմանազատման գործընթաց Տավուշի մարզում։ Այդ գործընթացը շատ բուռն քննարկումների եւ քննադատությունների տեղիք տվեց Հայաստանի Հանրապետությունում, բայց ես ուզում եմ միանգամից ասել, որ ինչքան էլ այդ ընթացքում առանձնապես հեշտ չէր մեր հանրությանը պարզաբանել ինչ է տեղի ունենում եւ ինչու, այսօր տեղի ունեցածը մեզ համար հաջողության պատմություն է։ Պիտի ուղիղ ասեմ, իմ հանձնարարությամբ մեր պետական մարմինները կազմակերպում են, ես անձամբ էլ մասնակցում եմ, կազմակերպում են տարբեր այցելություններ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, մտավորականության, քաղաքական գործիչների, երբեմն կուսակցական գործիչների, երբեմն Սփյուռքի մեր հայրենակիցների այցելություններ սահմանազատված Կիրանց եւ հարակից հատվածներ, ցույց տալու համար, թե ինչ նկատի ունենք մենք խաղաղության օրակարգ ասելով։ Եւ պիտի ուղիղ եւ անկեղծ ասեմ, հետագայում մենք նաեւ որոշակի մոնիտորինգ ենք անում մարդկանց տպավորությունների եւ արձագանքի վերաբերյալ։ Ես առայժմ չունեմ որևէ թեկուզ եզակի բացասական արձագանք այն ամենից, ինչ մենք տեղում ցույց ենք տալիս, եւ սա շատ կարեւոր հաջողության պատմություն է, որը ունեցավ շարունակություն։ 2024 թվականին Հայաստանի Հանրապետությունը եւ Ադրբեջանը ստորագրեցին սահմանազատման հանձնաժողովների, ես ամբողջական անունները մեջ չբերեմ, շատ երկար են անունները, սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը, եւ դրանք երկու երկրներում անցան վավերացման ընթացակարգեր։ Սա ըստ էության Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ ստորագրված առաջին երկկողմ միջազգային փաստաթուղթն է, որը ունի դե յուրե իրավական ուժ երկու երկրներում։ Այնտեղ ամենակարևոր արձանագրումներից մեկը այն էր, որ երկու երկրների միջև սահմանազատման համար բազային սկզբունք է հանդիսանալու Ալմաթեի հռչակագիրը, եւ սա ըստ էության Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջպետական հարաբերությունների հաստատման անկյունաքարային մի կետ է, շրջադարձային մի կետ, որով երկու երկրները ըստ էության արձանագրում են, որ միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչում են 1991 թվականի Ալմաթի հռչակագրի հիման վրա, ինչը նշանակում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ընդունում են, որ անկախ Ադրբեջանի տարածքը նույնական է խորհրդային սոցիալիստական ադրբեջանական հանրապետության տարածքի հետ, իսկ անկախ Հայաստանի տարածքը նույնական է հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետության տարածքի հետ։ Եւ այս փաստը արդեն արձանագրված է նաեւ նախաստորագրված խաղաղության համաձայնագրի տեքստում, ինչպես նաեւ Վաշինգտոնի հռչակագրում, որը արդեն հանրահայտ փաստ է։ Իհարկե մեր այս ճանապարհին հաջողության մեծագույն պատմությունը 2025 թվականի օգոստոսի 8-ին Վաշինգտոնում տեղի ունեցած խաղաղության գագաթաժողովն էր, որի արդյունքներով ընդունվեց հռչակագիր եւ նախաստորագրվեց Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն եւ միջպետական հարաբերություններ հաստատելու մասին համաձայնագիրը եւ այդպիսով Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ հաստատվեց խաղաղություն։ Սա կարեւոր եւ առանցքային արձանագրումն է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ հաստատվել է խաղաղություն։ Եւ այս կետից պետք է անդրադառնալ նաեւ հետեւյալ հարցին, իսկ այնուամենայնիվ որոնք են մարտահրավերները։ Մարտահրավերներից մեծագույնը եւ հիմնարարը այն է, որ քիչ առաջ իմ արտաբերած նախադասությունը տարօրինակ, օտարոտի եւ անծանոթ է հնչում։ Խաղաղություն Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ։ Իսկ ինչ է դա, ինչ է դա նշանակում։ Մենք այս խնդրի հետ առնչվելուց առաջ պիտի արձանագրենք, որ խաղաղությունը անծանոթ հասկացություն եւ միջավայր է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության համար։ Մեր անկախության առաջին օրից, մեր անկախությունների առաջին օրից մենք չգիտենք, թե ինչ է խաղաղությունը։ Մենք խաղաղություն երևույթի հետ չենք առնչվել երբեք։ Ընդհակառակը, նույնիսկ մեր անկախությանը նախորդող շրջանում եւ նախընթաց շրջանում մեր հարաբերությունների առանցքային գործոնը եւ բնորոշիչը եղել է կոնֆլիկտը։ Եւ ըստ էության Հայաստանը եւ Ադրբեջանը անկախություն ստացել են կոնֆլիկտի ֆոնին, կոնֆլիկտի տրամաբանության մեջ եւ կոնֆլիկտից ըստ էության բխած էներգետիկայի շնորհիվ։ Եւ մենք ամենևին չպետք է թերագնահատենք այս փաստը։ Եւ ուզում եմ ընդգծել նաեւ, որ ավելի քան 30 տարվա կոնֆլիկտը, ընդ որում թվաբանության առումով պետք է արձանագրենք, որ այս խնդիրը կոնֆլիկտի պատմությունը սկսել է 88, 87 թվականների վերջից, 88 թվականից, եւ ըստ էության շարունակվել է, թե շարունակվում է մինչև օրս։ Ըստ էության քաղաքական առումով կոնֆլիկտը ավարտված է, կոնֆլիկտը լուծված է, բայց մենք պետք է հասկանանք, որ սոցիալ հոգեբանական առումով եւ 30 եւ ավելի տարվա սոցիալ հոգեբանությունը մի երևույթ չէ, որ ուղղակի կարելի է անջատիչը անջատելով եւ արգելակները քաշելով կանգնեցնել։ Եւ հետեւաբար այս տրամաբանությունը ժամանակ առ ժամանակ արտահայտվում է եւ Ադրբեջանում, եւ Հայաստանում։ Արտահայտվում է մամուլում, արտահայտվում է հանրային շրջանակներում, արտահայտվում է փորձագիտական շրջանակներում, արտահայտվում է անգամ երկրների առաջնորդության մակարդակում, եւ մենք պետք է նաեւ այս երևույթի հետ հարաբերվելու ճիշտ բանաձևեր գտնենք։ Էլի եմ ասում, 30 եւ ավելի տարվա կոնֆլիկտը մի բան չէ, կամ ընդհանրապես գիտեք ինչ, 30 եւ ավելի տարվա ցանկացած երևույթ, ցանկացած երևույթ, որ 30, 35 տարի մենք որևէ մեկը ապրել է մի երևույթի եւ մի ռուտինի մեջ, որևէ ձևով հնարավոր չէ դա արգելակի լծակի գործադրումով կանգնեցնել։ Բայց հնարավոր է դա կանգնեցնել, թե ոչ։ Այո, դա հնարավոր է, ինչպես քաղաքական առաջնորդության։ Եւ սա մեծագույն եւ կարեւորագույն հարցն է։ Քաղաքական առաջնորդության հարաբերությունը իրավիճակի, ապագայի ռազմավարական պլանավորման եւ շատ կարեւոր է պատմության հետ, որովհետեւ կարծում եմ հենց քաղաքական առաջնորդությունը պետք է հստակ պատասխան տա մի հարցի. մենք ինչ ենք ուզում լինել, մենք ուզում ենք լինել պատմության սպառող, թե մենք ուզում ենք լինել պատմության ստեղծող։ Վերջին 2 տարիների փորձը մեզ ասում է, որ մենք կարող ենք լինել պատմություն ստեղծող, ինչը ամենևին չի նշանակում մոռանալ պատմությունը, բայց մյուս կողմից չմոռանալ պատմությունը եւ լինել պատմություն ստեղծող նշանակում է առնվազն չմտնել պատմությունը վերարտադրողի վիճելի դերակատարման մեջ։ Եվ սա է մեր ընկալումը, որովհետև ընդհանրապես պատմությանը հղում անելով պետք է նաև հասկանանք մի բան։ Իսկ ո՞րն է պատմության մեկնարկային լեգիտիմ կետը։ Որովհետև պատմությունը երկար երևույթ է։ Կա 50 տարվա պատմություն, կա 30 տարվա պատմություն, կա 50 տարվա պատմություն, կա 100 տարվա պատմություն, կա 500 տարվա պատմություն, կա 1000 տարվա պատմություն, կա 2000 տարվա պատմություն։ Եվ եթե մենք այսօրվա մեր գործողությունների տրամաբանությունը եւ հիմնավորումը փորձենք գտնել պատմության մեջ, այդ նշանակում է, որ մենք չենք հավատում խաղաղությանը։ Ընդհանրապես, ես ուզում եմ մեր բոլորի ուշադրությունը հրավիրել մի փաստի վրա։ Սա չի վերաբերվում միայն մեր տարածաշրջանին։ Ընդհանրապես, եկեք գնանք վերցնենք ցանկացած ռեգիոնի պատմության ցանկացած երկրում տպագրված ցանկացած գիրք։ Ինչի՞ մասին է պատմությունը։ Պատմությունը սովորաբար խաղաղության մասին չի լինում։ Պատմությունը սովորաբար լինում է կոնֆլիկտների մասին։ Որովհետև խաղաղության մեջ ոչ մի հետաքրքիր բան չկա։ Պատմաբանի տեսակետից։ Որովհետև խաղաղությունը վիճաբանություններ եւ բանավեճեր չի հրահրում։ Խաղաղությունը հրահրում է ներդաշնակություն։ Իսկ ներդաշնակությունը պատմաբանների համար ամենաձանձրալի իրավիճակն է։ Եվ ուզում եմ նաև արձանագրել, որ մենք պետք է նաև ուշադիր լինենք պատմության վերաբերյալ։ Այն տրամաբանության մեջ, իսկ ինչ ենք մենք ասում, իսկ ինչու չեն կարող հղում անել, չի կարելի հղում անել, մասնավորապես այն ժամանակների պատմությանը, եւ կան իմիջիայլոց պատմաբաններ, եւ քաղաքական գործիչներ, եւ քաղաքական առաջնորդներ, ովքեր հղում են անում այն ժամանակների պատմությանը, դա համարելով հիմնական լեգիտիմ մեկնակետ, որտեղ այդ թվում մեր տարածաշրջանի, այդ թվում Հայաստանի եւ Ադրբեջանի պատմությունները բնորոշվում էին կիրովականներով եւ կիրովաբադներով, լենինականներով եւ լենինաբադներով, Կույբիշևներով, Հոկտեմբեր կինոթատրոններով եւ այլն եւ այդպես շարունակ։ Կան քաղաքական առաջնորդներ, կան շրջանակներ, ովքեր լեգիտիմ միակ մեկնակետը համարում են հենց սա։ Համարում են, որ սա է, գիտեք, որ այդպիսի պատմություն ա եղել, երբ որ Խորհրդային Միության փլուզումը համաշխարհային հայտնի դիվանագետներից մեկը վերնագրել էր պատմության ավարտ։ Բայց կան նաև քաղաքական շրջանակներ, ովքեր պատմության մեկնարկը համարում են հենց կիրովականների եւ կիրովաբադների ժամանակաշրջանը։ Եվ ոչ մեկ չի կարող ասել, որ ոչ, դա պատմություն չի եղել։ Եվ հղում անել ժամանակ առ ժամանակ այն իրավիճակին, երբ որ մեր տարածաշրջանում, գիտեք, պետք է հետեւյալը արձանագրել, մեր տարածաշրջանը վերջին հարյուրամյակներում եղել է կայսրությունների տիրապետության ներքո։ Եղել է Պարսկաստանը, եղել է Օսմանյան կայսրությունը, եղել է ռուսական կայսրությունը, դրանից առաջ արաբական տիրապետությունը, դրանից հետո մոնղոլ-թաթարական տիրապետությունը։ Եվ ինչպես խորհրդային ժամանակաշրջանում ստեղծվում էին կիրովականներ եւ կիրովաբադներ, արաբական շրջանը ունի իր կիրովականներն ու կիրովաբադները, Պարսկական շրջանն ունի իր ժամանակաշրջանի կիրովականներն ու կիրովաբադները, Օսմանյան ժամանակաշրջանը ունի իր ժամանակվա կիրովականները եւ կիրովաբադները, ում մոռացա, մոնղոլ թաթարական շրջանը ունի իր ժամանակվա կիրովականներն ու կիրովաբադները, բյուզանդական ժամանակաշրջանը ունի իր ժամանակվա կիրովականներն ու կիրովաբադները։ Եվ մենք պետք է զգույշ լինենք պատմության հետ։ Ընդհանրապես վերջին ժամանակ Հայաստանում ամենաշատ սիրված եւ քննարկված թեմաներից մեկը պատմական հայրենիքի թեման է։ Եվ վերջին տարիներին մեր կառավարության եւ անձամբ իմ արձանագրումը նրա մասին էր, որ եթե մենք պատմական հայրենիքի ընկալումը չփոխենք, չփոխարինենք իրական հայրենիքի ընկալմամբ, խաղաղությունը պարզապես կփլուզվի։ Եվ այս պատահական չէ, որ օգոստոսի 8-ի Վաշինգտոնի հռչակագրից հետո վերադառնալով Հայաստան, 10 օր անց ուղերձով դիմեցի Հայաստանի ժողովրդին, ասելով, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն է հաստատված, դա աներկբա է, բայց այդ խաղաղությունը ամենօրյա խնամքի կարիք ունի։ Ինչպես նորածին երեխան, եթե ամենօրյա խնամքի չտրվի, ցավոք, գիտենք, թե ինչ տեղի կունենա։ Եվ հետևաբար նույնը վերաբերվում է նաև խաղաղությանը, որը այսօր արդեն մի քանի ամսական երեխա է։ Եվ մենք պետք է կայացնենք որոշումներ, մենք ուզում ենք խնամենք այդ երեխային, թե մենք ուզում ենք, որ դա տեղի չունենա։ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ ժողովրդի կամքը անսասան է, մենք շարունակելու ենք խնամել երեխային, որը ի դեպ շատ կարեւոր է։ Այս խաղաղությունը մեր ձեռքերով ստեղծված խաղաղություն է։ Սա եզակի դեպք է։ Մեր ասելով նկատի ունեմ Հայաստանի եւ Ադրբեջանի։ Սա այն խաղաղությունն է, որ այո, դժվարությամբ, բայց մենք մեր սեփական ձեռքերով ենք ստեղծել։ Եվ սա այն ընդհանուր արժեքն է, առաջին ընդհանուր արժեքը, որ Հայաստանը եւ Ադրբեջանը իրար հետ ստեղծել են։ Եվ այդ արժեքը առանձնահատուկ խնամքի կարիք ունի։ Մենք պետք է մեր շատ ընկալումներ, այո, վերանայենք։ Եվ օգոստոսի 18-ի իմ ուղերձում ես ասացի մի բան, որը կարծում եմ ընդամենը գուցե ամիսներ առաջ, գուցե մի տարի, երկու տարի առաջ կլիներ աներևակայելի։ Ես ասացի, որ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների վերադարձի օրակարգը համարում եմ վնասակար խաղաղության համար։ Եւ ասացի նաեւ, որ ընդհանրապես այդ թեման վերադարձների օրակարգ, ներքին տեղահանվածների կամ մի մասը անվանում է փախստական, մյուս մասը ներքին տեղահանված, այդ օրակարգը համարում եմ վտանգավոր, որովհետեւ դա նշանակում է հետ դառնալ կոնֆլիկտի նախնական պարամետրերին։ Ես ձեզ ընդամենը մի օրինակ եմ ուզում բերեմ, դա ցույց տալու համար, թե տրամաբանությամբ որոշակի ինչպիսի խզումներ են երբեմն տեղի ունենում։ Երբեմն այդ թվում տարածաշրջանի կոմունիկացիաների քննարկումների տիրույթում եւ Հայաստանում եւ Ադրբեջանում հնչում են տեսակետներ, թե օրինակ երկու երկրների քաղաքացիները կարող են որոշակի հոգեբանական բարդություններ ունենալ միմյանց սահմանային եւ մաքսային ծառայությունների հետ առնչվելիս։ Եվ սա մենք ասում ենք լրջագույն դեմքով։ Ընդ որում սա հնչում է թե Հայաստանում, թե Ադրբեջանում։ Հետո խոսում ենք փախստականների վերադարձի մասին։ Այսինքն 5 րոպեան, 3 րոպեանոց կամ նույնիսկ 20 վայրկյանանոց կոնտակտը համարում ենք պրոբլեմատիկ, Բայց հետո Հայաստանում օրինակ ասում են, որ Նախճեվանից տեղահանվածները, Բաքվից, Սումգայիթից եւ այլն մնացած պետք է վերադառնան, այսինքն ասում են, որ մաքսային սահմանապահի հետ 30 վայրկյան կոնտակտ հետ պրոբլեմա ոնց կլինի, ոնց կլինի, չի կա, դա հնարավոր աներևակայելի է։ Ես այն ինչի համար եմ ուզում ցույց տալ, ինչի համար եմ սա ասում։ Ասում եմ ցույց տալու համար, որ այստեղ տրամաբանության խզում կա։ Այստեղ տրամաբանության խզում կա։ Եվ ես կարծում եմ, որ մենք այստեղ ունենք լուծումներ եւ ավելին։ Այդ լուծումները շատ տրամաբանական են եւ նույնիսկ գծագրված։ 2025 թվականի օգոստոսի 8-ի Վաշինգտոնի հռչակագրից սովորաբար կան շատ մեջբերվող եւ քիչ մեջբերվող կամ գրեթե չմեջբերվող կետեր։ Այդ չմեջբերվող կետերից եւ ընդհանրապես իմ կարծիքով այդ հռչակագրի կարևորագույն կետը 5-րդ կետն է, որը ըստ էության խոսում է, արձանագրում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջեւ երկարատև խաղաղության տեսլականը։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես հիմա մենք եկել հասել ենք մի կետի եւ հասունացել է օրակարգը, երբ որ մենք պետք է արձանագրենք արդեն իսկ արձանագրվածը իմիջիայլոց, որը ինչ որ առումով կարելի է անվանել նաև ռազմավարական գործարք Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջեւ, որն է եւ որը կարող է լինել այդ ռազմավարական գործարքը։ Իսկ գործարքի էությունը հետեւյալն է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը Ալմաթայի հռչակագրի հիման վրա, այսինքն ինչը ասացի, բացում են տարածաշրջանային կոմունիկացիաները արդեն իսկ հռչակված Վաշինգտոնի հռչակագրի հիման վրա, իրականացնում են դելիմիտացիա արդեն իսկ համաձայնեցված կանոնակարգի հիման վրա եւ հանգիստ են թողում միմյանց։ Շատ պարզ բան։ Հանգիստ են թողնում միմյանց։ Այլ բան չկա անելու։ Ընդ որում ես ուզում եմ արձանագրել, որ այս տեսլականը նաև արձանագրված է, նախաստորագրված խաղաղության համաձայնագրում, որի առաջին հոդվածը ասում է, մեջբերում եմ, հաստատելով, որ նախկին ԽՍՀՄ խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միջև սահմանները դարձել են համապատասխան անկախ պետությունների միջազգային սահմանները եւ որպես այդպիսին ճանաչվել են միջազգային հանրության կողմից, կողմերը ճանաչում են եւ կհարգեն միմյանց ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը, միջազգային սահմանների անձեռնմխելիությունը եւ քաղաքական անկախությունը։ Այսինքն ինչը ասում է տեքստը, ասում է խորհրդային հանրապետությունները դարձել են պետություններ։ Եվ համապատասխանաբար մենք այս հիմքի վրա միմյանց տարածքային ամբողջականությունը, սահմանների անխախտելիությունը հարգում ենք։ Հաջորդը, ամբողջությամբ համապատասխանելով հոդված 1-ին, կողմերը հաստատում են, որ միմյանց նկատմամբ չունեն տարածքային պահանջներ եւ հետագայում նման պահանջներ չեն առաջադրի, կողմերը չեն ձեռնարկի որևէ գործողություն, այդ թվում այդպիսի գործողությունների պլանավորումը, նախապատրաստումը, խրախուսումը եւ աջակցումը, որը նպատակ ունի ամբողջությամբ կամ մասամբ տրոհել կամ խաթարել, տրոհել կամ խաթարել մյուս կողմի տարածքային ամբողջականությունը կամ քաղաքական միասնությունը։ Ուզում եմ ընդգծել, որ խաղաղության համաձայնագրի նախաբանում նույնպես հղում կա Ալմա-Աթայի հռչակագրին։ Նկատի ունեմ խաղաղության ճարտարապետությունը քաղաքական մակարդակում ամբողջությամբ կառուցված է։ Ես հիմա այլ հոդվածներ չեմ մեջբերի, բայց Վաշինգտոնի հռչակագիրը, խաղաղության համաձայնագրի նախաստորագրված տեքստը, երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգը ամբողջությամբ գծել են այդ ճարտարապետությունը։ Այսինքն քաղաքական մակարդակում Մենք այստեղ խնդիրներ չունենք։ Մենք այստեղ խնդիրներ ունենք սոցիալ-հոգեբանական մակարդակում։ Եվ սոցիալ-հոգեբանական մակարդակում գոյություն ունեցած խնդիրների մասին նույնիսկ դժվար է խոսել։ Դժվար է խոսել նույնիսկ քաղաքական առաջնորդների մասին, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է նաև խոսենք դրա մասին։ Ես օրինակ այդպիսի մի վիճակագրություն եմ դուրս բերել, որը իհարկե դեռ փորձագիտական մակարդակով վերստուգման անհրաժեշտություն ունի, բայց առնվազն քաղաքական մակարդակով իմ տպավորությունները գնալով ավելի ու ավելի հիմնավոր են դառնում։ Ընդ որում ես չեմ կարող եւ չեմ ասի, թե այս շրջապտույտի մեկնարկային կետը որտեղ է, Հայաստանում է, թե Ադրբեջանում, որովհետև ոչ թե դրա համար, այսինքն դա փորձել դա անել նշանակում է մտնել նոր բանավիճային տրամաբանության մեջ։ Մասնավորապես ես մի այսպիսի ներքին կապ եմ տեսել, որ օրինակ ինչքան Ադրբեջանում օրինակ հնչում է Բասար Գեչար անունը, այնքան Հայաստանում հնչում է Արցախ անունը կամ Կովսական անունը, այնտեղ ինչ եւ այլն, եւ այնտեղ ինչքան հնչում է եւ այլն, այսինքն տրամաբանությունը հասկացաք։ Եւ երբեմն Հայաստանում եւ Ադրբեջանում ընկալում եւ տեսնում եմ պատմության մի մասը միայն։ Հասկանալիորեն համարելով, որ պատմության այն մասը, որը բխում է այնտեղից, լեգիտիմ է, այսինքն ամեն կողմը, պատմության այն մասը, որը բխում է իրենից, լեգիտիմ է, որը բխում է մյուս կողմից, լեգիտիմ չէ։ Ճիշտ են ասում արդյոք թե չէ։ Ճիշտ են ասում նրանք, ովքեր համարում են, որ լեգիտիմ է իրենց ասածը, իսկ դիմացինի ասածը լեգիտիմ չէ։ Ճիշտ են ասում թե չէ։ Այս հարցը ձևակերպելը եւ փորձելը պատասխանել այս հարցին ինքնին անհաջողության նախապայման է։ Դրա համար է, որ մենք ունենք խաղաղության մեկնակետ։ Խաղաղության մեկնակետը երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների միջև ստորագրված համատեղ գործունեության կանոնակարգն է, որը երկու երկրներում ունի բարձրագույն իրավաբանական ուժ։ Ես ուզում եմ սա ընդգծել։ Հաջորդը Վաշինգտոնի հռչակագիրն է եւ ի վերջո նախաստորագրված խաղաղության համաձայնագիրը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև։ Եւ այս երեք փաստաթղթերի գոյությունն է, որ հիմք է տալիս ասելու, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հաստատված է խաղաղություն։ Եւ այս փաստաթղթերի շրջանակից դուրս գոյություն ունեցող սոցիալ հոգեբանությունն է, որ անհրաժեշտություն է առաջ բերում ընդգծել, որ հաստատված խաղաղությունը ունի ամենօրյա խնամքի կարիք։ Եւ իհարկե հետագա ինստիտուցիոնալիզացիայի կարիք, որը արդեն աշխատանքային եւ քաղաքական օրակարգ է, եւ որի վերաբերյալ այդ աշխատանքները տեղի են ունենում եւ շարունակվում են։ Հարգելի ներկաներ, ես թերևս խոսեցի շատ բաների մասին, որ ոչ մի փաստաթղթում գրված չի կամ բխում է փաստաթղթերից, բայց չի խոսվում դրա մասին։ Եւ ես կարեւոր եմ համարում եւ ուրախ եմ այս հարթակի հնարավորության համար, որտեղ կա հնարավորություն նման բաների մասին խոսելու, որովհետև բոլոր այն փաստաթղթերը, որ ընկած են այս խոսակցության հիմքում, հրապարակված են, եւ իհարկե դեռ կշարունակվեն քննարկվել, բայց ես կարծում եմ, որ խաղաղության խնամքի տեսակետից շատ կարեւոր է, որ ինչպես ընդունված է ասել, մենք այս զուգահեռ խոսակցությունը ունենանք, որովհետեւ այս զուգահեռ խոսակցությունն է խաղաղության նկատմամբ խնամք տանելու գործիքը, որովհետեւ հակառակ դեպքում մենք օրը մի քանի անգամ ասելու ենք, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ խաղաղություն է հաստատված, եւ ամիսը մի քանի անգամ հարցի առաջ ենք կանգնելու, ինչքանով է ճշգրիտ եւ օբյեկտիվ այս գնահատականը։ Այս գնահատականը օբյեկտիվ եւ ճշգրիտ է։ Եւ ես համոզված եմ, որ մենք մեր ճանապարհը կշարունակենք խաղաղության ամրապնդման, ինստիտուցիոնալիզացման եւ շատ ամբիցիոզ կհնչի, բայց եւ հարատև դարձնելու օրակարգով, որովհետեւ ըստ էության նախագծային մակարդակում այդ ամեն ինչը պլանավորված է։ Ես նոր բան ասացի, խաղաղությունը հարատև դարձնելու մասին խոսեցի, բայց այսօր մեկ ուրիշ նոր հանգամանքի մասին ավելի մանրամասն խոսեցի, այդ ռազմավարական գործարքն է։ Ռազմավարական գործարքը, այո, խաղաղությունը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կդարձնի հարատև եւ ընդ որում կայունությունն ու խաղաղությունը մեր տարածաշրջանում կդարձնի հարատև։ Բայց որպեսզի տպավորություն չստեղծվի, թե մենք քամահրանքով ենք վերաբերվում պատմության դասերին, ես ուզում եմ ամփոփել խոսքս մի դրվագով, մի խոսակցությամբ, որը սկսվեց վերջերս Փարիզի խաղաղության համաժողովի ընթացքում, երբ մասնակիցներից մեկը իմ ելույթից հետո հարց տվեց։ Ասաց, իսկ ի՞նչն է պատճառը, որ խաղաղության այն գործարքը, որ տեղի ունեցավ 2025 թվականի օգոստոսի 8-ին, ի՞նչն էր պատճառը, որ դա հնարավոր չէր, որ տեղի չունեցավ 2 տարի առաջ, 3 տարի առաջ, 4 տարի առաջ, եւ սա շատ կարեւոր հարց է։ Ես անկեղծ ասացի, որ կարող եմ խոսել իմ տպավորությունների մասին, ընդ որում տպավորությունների, որովհետեւ այս հարցին վերլուծական, քննական մակարդակում անդրադառնալու առիթ չի եղել, իսկ իմ տպավորությունը հետեւյալն է, որ այնուամենայնիվ մենք պատմությանը, այդ թվում նախորդ դարի պատմությունը դիտարկելով կարձանագրենք հետեւյալը, որ Հայաստանը եւ Ադրբեջանը, ընդ որում երկու դեպքում էլ նույնը Վրաստանը, առաջին անգամ ունեցան հանրապետություններ, այսինքն անկախություն հռչակեցին եւ անկախ պետություն հռչակվեցին ընդամենը օրերի ընթացքում 2018 թվականի մայիսի, ահա, ներողություն, Միջած այդ պատմության զուգահեռներն էլ է շատ կարևոր, որովհետև 1918-ից 25 թվականը եւ 2018-ից 25 թվականը։ Շատ 18 թվականին, օրինակ, շատ մեծ էր հավանականությունը, որ մենք կգնանք պատմության վերարտադրության ճանապարհով։ Ուղղակի մեխանիկական վերարտադրության ճանապարհով։ Եվ այստեղ է նրբությունը, որ մի X պահի, X ձևով, երբեմն ինտուիտիվ, երբեմն չպլանավորված, ստացվեց, որ մենք պատմությունը ուղղակի վերարտադրելու փոխարեն նոր պատմություն ստեղծեցինք եւ նոր պատմություն ենք ստեղծում։ Բայց վերադառնալով 1918 թվականին, երեք հարավկովկասյան երկրները ընդամենը օրերի ընթացքում մայիսի վերջին տասնօրյակում, օրերի ընթացքում ստացան անկախություն։ 20 թվականին ամիսների ընթացքում կորցրին անկախությունը։ Ինչ կապ ունի սա 2025 թվականի իրադարձությունների հետ։ Իսկ կապը, էլի եմ ասում, սա ինտուիտիվ գուցե, դեռ պետք է քննել։ Իսկ կապը նրանում է, որ երբեմն անսպասելի իրադարձությունները եւ դիտանկյունները մի հարց են դնում սեղանին։ Իսկ գուցե կամ հնարավոր է, որ հարավկովկասյան երկրների անկախությունների եւ անկախության կորուստների միջև ինչ որ ներքին տրամաբանական կապ կա։ Եթե սրան գումարենք, որ 1991 թվականին երեք երկրները, իհարկե մի քիչ ավելի լայն համատեքստում, էլի ըստ էության միաժամանակ ստացան անկախություն։ Բայց եթե խորհրդային տրամաբանության մեջ ենք նայում, մենք կարող ենք հարավկովկասյան երեք երկրների պատմությունը անկախության 90-ականների զուգահեռել նախկին խորհրդային ուրիշ երեք հանրապետությունների պատմության հետ։ Եվ խոսքը Մերձբալթյան պատմություն, Մերձբալթյան հանրապետությունների պատմության մասին է։ Ովքեր անկախությունից հետո կամ անկախության շրջանում առաջին բանը, որ ասացին, կամ կարողացան պայմանավորվել, հետևյալն է. Եկեք չկենտրոնանանք պատմական հայրենիքի տրամաբանության եւ բանաձևի վրա, որովհետեւ մենք իրենք կկորցնենք մեր անկախությունը։ Եվ նրանք այս հիմքի վրա պայմանավորվեցին, հետո տարիներ, տասնամյակներ անց պարզվեց, որ դա չէ ամենակարևորը եւ ամենագլխավորը։ Եվ հիմա Մերձբալթյան երկրները ունեն բոլորովին ուրիշ հարաբերություններ, ունեն բոլորովին ուրիշ պատմություն, ունեն բոլորովին ուրիշ միջավայր։ Իհարկե մարտահրավերներ էլ ունեն։ Խոսքը դրա մասին չէ։ Հարավային Կովկասում դա տեղի չունեցավ։ Էլի օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներով։ Բայց մենք հիմա կարող ենք դա անել, արձանագրելով, որ մենք կարող ենք կենտրոնանալ մեր պետությունների, մեր պետականությունների, մեր անկախությունների, մեր ինքնիշխանությունների ամրապնդման վրա, ելնելով այն կանխավարկածից, որ դրանք պատմականորեն ունեն ինչ-որ ներքին փոխկապակցվածություններ, որոնք գուցե թե այդ պատմաբանները, որ զբաղվելու լինեն, կարծում եմ շատ լավ թեմա է, որ զբաղվեն։ Իսկ ինչ ներքին փոխկապակցվածություններ կան։ Եվ իմ պատասխանը էլի ինտուիտիվ, որովհետև այդ պահին հարցը հնչեց եւ հարցին պետք էր պատասխանել, ինտուիտիվ դա էր, հիմա հնարավոր դարձավ, որովհետև 2024 եւ 2025 թվականին գուցե թե մեր անկախություններին սպառնացող ընդհանուր վտանգները գուցե թե ավելի տեսանելի կամ ոչ թե ավելի, կամ գուցե թե վերջին տարիների համար առաջին անգամ տեսանելի դարձան։ Եվ կարող է պարզվի, որ սա ամենևին էլ երկրորդական գործոն չէր, որը ստեղծեց հնարավորություն, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ հաստատվի խաղաղություն։ Իհարկե, այս գործում, Վաշինգտոնյան համաձայնությունների գործում մեծ եւ անգնահատելի է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի դերը, նրա անձնական մասնակցությունը եւ նրա անձնական ներգրավվածությունը, բայց այնուամենայնիվ ուզում եմ ընդգծել, որ նախորդող շրջանում մենք երկու շատ կարևոր ձեռքբերում ենք արձանագրել։ Առաջինը սահմանազատման հանձնաժողովների համատեղ աշխատանքի կանոնակարգը եւ երկրորդը այն, որ մենք 2025 թվականի մարտին հասանք այն կետին, երբ հայտարարեցինք, որ խաղաղության համաձայնագրի նախագծի շուրջ բանակցությունները ավարտված են խաղաղության համաձայնագրի նախագծի համաձայնեցմամբ։ Եւ հետեւաբար, ամփոփելով խոսքս, ուզում եմ արձանագրել, որ սա օրգանիկ խաղաղություն է, որը ստեղծվել է, ձևավորվել է տարածաշրջանում, սա ներմուծված խաղաղություն չէ, սա մեր տարածաշրջանում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համատեղ աշխատանքի արդյունք է, եւ այդ արդյունքը պէտք է ամենօրյա խնամքի ենթարկվի, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ կառավարող մեծամասնությունը նվիրված են այս օրակարգին, եւ մենք շարունակելու ենք առաջ ընթանալ այդ ռազմավարությամբ։ Շնորհակալ եմ եւ պատրաստ եմ մի քանի հարցերի պատասխանել։